Գիտես, այն ժամանակը, որ Աստված այսօր քեզ տվել է, ինչպես ես վարվում այդ ժամանակի հետ։ Վատնում ես այդ ժամանակը ինչ որ սխալ բաների վրա, սխալ տեղեր գնալով, թե այդ ժամանակը օգտագործում ես այսօր շահավետ, ինչ որ օգուտ բերելու, ինչ որ քո կյանքում ներդրում անելու համար, քո ընտանիքում ներդրում անելու համար։ Ու այստեղ էլ կան այսօր երիտասարդներ, պատանիներ, իմ խորհուրդը, իմ հորդորանքը ձեզ, սիրելիներս, մի վատնեք այն ժամանակը, որ Աստված ձեզ տվել է։ Եւ գիտես, Ժողովող գրքի մեջ գրված է, ասում է. «Հիշիր քո ստեղծողին քո երիտասարդության տարիներին»։ Հիշիր նրան, քանի դեռ երիտասարդ ես, ասում է, քանի դեռ չեն եկել թշվառության օրերը, որ ասես ես նրանց չեմ հավանում։ Գիտես, քանի դեռ դու ժամանակ ունես, քանի դեռ ուժ ունես, քանի դեռ միտքդ ավելի պայծառ է, գիտես, ճիշտ օգտագործիր ժամանակը, ճիշտ ներդրումներ արա քո կյանքում, որպեսզի վաղը լավ ապագա ունենաս։